Այդվոր ասում են, դե հիմա պահանջարկ է սա, նոր մի քիչ առաջ պարոն Ծապրյանի հետ էինք դրա մասին խոսում, դա կեղծ կատեգորիա է, չկա այդպիսի բան։ Ես կարող եմ հավաստիացնել, որ ես արել եմ բազմաթիվ էքսպերիմենտներ, որոնցից մեկը կարող եմ շատ կարճ պատմել, երբ որ ես իմ ընկերներից մեկին, որ ՏՄԴ է, Կարենի Հովանիսյան, ասի կարճ ջան, կարելի է, գամ մի օր քո վարած հարսանիքին, դու ասա, որ ՏՄԴ է, կողմից նվեր է, իսկ հարսանքավորները այնպիսի երաշխության տակ էին ուրախանում և այնպիսի չեմ, մի խոսքով ձեր պատկերացրած հաբիբիները, կլկլոցները, ինչպես Վարդան Պետրոսյանը կասեր, հենց նույն երաշխության տակ են պարում, որի ժամանակ մորթում էին և բռնաբարում էին մեր կանանց և վախխանալի էր դիրում։ Հենց այդ նույն երաշխության տակ նոր կյանք էին սկսում մարդիկ։ Հիմա Ձյաձյան, ով որ դիջեյ է համարվում, գնում էր ամենավատ երաշտությունը և դրանցից մեկից հետո աստի ես խնդրում եմ, որ հիմա ես շարքը, իսկ ես երկում էի շողական անսամբլի շարքերից մեկը, վերվերի։ Ասեցի խնդրում եմ սա դրեք ու Կարենը ասեց անջան խնդրում եմ էլի, ու խտ չկցես էլի, ոչ բարելու են, ոչ մի բան, ես գիտեմ էլի, ասի հայաղար կարջան, դու հանգիստ էլի։ Երբ որ սկսեցի երկել, ես հասկացա ատեղ և ծնծալով էի երկում, որովհետև ես ատեղ ևս մի անգամ համոզվեցի, որ Կոմիտասի ասաց երկը մեր հոգու հայելինը և երկով են ճանաչում ժողովրդին։ Ես հասկացա, որ այս ժողովրդի հոգու հայելին դա այդ կլկլոցները չեն և են մնացածը չի, դա իրեն պարտադրում են, ինքը չունի ընտրություն, իրեն դա է հասանելի, որովհետև դրանով են իր վրա փող աշխատում։ Այդ մարդիկ վերկացան և սկսեցին պարել, եկան հարց ու փեսան, կազմվեց շուրջ պար, կամերաները չէին հասցնում, ոնց այդ պահերը, այդ հրաշալի պահերը ֆիքս են։ Ու այդտեղ ես հասկացա և ևս մեկ անգամ իմ պայքարի ուղին հստակեցվեց, և ես հասկացա, որ ես պայքարում եմ հանուն մի բանի, որը որ այ հենց այս փոքր մակարդակում ես ինքս ինձ ապացուցեցի, որ դա հնարավոր է, որովհետև մարդուն ուրախանալու համար պետք է ուրախ երաժշտություն և ռիթմեր։ Իսկ այդ ուրախ երաժշտությունը դու ինչ իրան կմատուցես, դա էլ արդեն քո խղճի վրա է։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են և նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Փնտրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր և իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը և ուղարկիր մեզ։ Մենք կուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու կամ պարզապես զանգիր 093 19 93 19 093 19 93 19։ Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։